Հարգելի դատարան, այս դատավարություն կոչված ֆարսը արդեն պետք է որ մոտենա իր տրամաբանական ավարտին։ Եթե անկախ դիտորդը, եթե քննախոզ հայացքով նայ այս ամեն ինչին ու չնմանա սուտ Լիբորսկանի հեքիաթին, այս դատական համակարգի եւ արդարադատության մասին շատ բացասական կարծիք։ Դատարանի գործողությունները եմ ասեք։ Էդ եմ ասում, 3 տարի է ձգվող այս քրեական քննության արդյունքում, եթե առկա էր ինչ-որ հանցագործություն, այն անպայման բացահայտված կլիներ։ Թեկուզ մի հատ հեռավոր դրվագ կապ ունեցող հանցագործության հետ, այդ ամեն ինչը հիմնական դատավարություններից հետո ունենայիք մեզ մեղադրելու իրավունք։ Հիմնական դատալսումները դեռ չեն ավարտվել, Մանուկ եղբայր։ Դե դա մեր հարցաքննությունը։ Հիմնական դատալսումներ չի նշանակում, միայն ապացույցներ հետազոտում։ Ամենայն դեպս մեղադրական եզրակացությունը, որ մեզ մեղադրանք են առաջադրել, հիմքերը, որ մենք մեղադրվում ենք այս